Բարեգալուստ սրբավայրեր վերցնի տակ շարքի 3-րդ կանգառ։ Այս անգամ մեր ճանապարհը մեզ բերել է Հայաստանի հյուսիս, որտեղ լեռներն ու մշիշը տարի շարունակ պահպանում են մի հին սրբավայրի գաղտնիքը։ Այս եկեղեցին կառուցվել է դեռևս 6-րդ դարում։ Կառուցված է հայկական վաղ միջնադարյան ճարտարապետությանը բնորոշ լուծումներով, խաչաձև հորինվածքով և տուֆ քարով։ Յուրաքանչյուր քարի մեջ կարծես մի պատմություն է թաքնված, իսկ այստեղ տիրող լռությունը խոսում է ավելի բարձր, քան հազարավոր բառերը։ Ժամանակը բազմաթիվ փորձություններ է բերել այս սրբավայրին։ Այն կրել է բնական աղետների ու տարիների ազդեցությունը, բայց մնացել է կանգուն, դառնալով հայ ժողովրդի հավատքի ու մշակույթի կենդանի վկան։ Անկախության տարիներին այս եկեղեցին ստացել է նոր կյանք, վերանորոգվել է, վերահոսվել և այսօր կրկին իր դռներն է բացում հավատացյալների, այցելուների ու պատմությունը սիրող յուրաքանչյուր մարդու առաջ։ Հենց այսպիսի վայրերն են հիշեցնում, թե որքան հարուստ է մեր պատմությունն ու որքան կարևոր է պահպանել այն։ Իսկ հիմա հերթը ձերն է։ Կարո՞ղ եք գուշակել, թե որ սրբավայրն է սա։ Կերեք ձեր տարբերակը մեկնաբանություններում։ Առաջինը ճիշտ պատասխանողը կստանա այս եկեղեցու բարձրորակ տպագրված փոքրիկ նկարը, գեղեցիկ մինի մոլբերտի վրա, որպես նվեր։ Եթե սիրում եք բացահայտել Հայաստանի սրբավայրերը, բաժանորդագրվեք ալիքին, որովհետև մեր ճանապարհը նոր է սկսվում և առջևում մեզ սպասվում են տասնյակ ու հարյուրավոր նոր սրբավայրեր։ Ես Վարշամ Սահակյանն եմ։ Շնորհակալ եմ, որ ճանապարհորդեցիք ինձ հետ։ Կհանդիպենք սրբավայրեր վերցնի տակ շարքի հաջորդ կանգառում։